Ուղղակի բարեկամներ, սեղանակիցներ եւ մրցույթի մասնակիցներ։ Մեր ՀՀՀ համեղ հեշտ ու հետաքրքիր Բաղադրատոմսի մրցույթը շարունակելով, գիտեք, Բաղադրատոմսը կուղարկում contact@ հեղինե.com ամսվա վերջին Բաղադրատոմսը ընտրում ենք ամենահամեղը, հաղթողին բաժակներ եմ ուղարկում, նվեր։ Այսօր ինչ ենք պատրաստելու։ Արմինե Ավետիսյանի Բաղադրատոմսն է։ Իտալական նախուտեստ է, միջալուց շատ համեղ է, ալիքում չկա պատրաստած, հա, էդ էլ նկատի ունեցեք, որ այնպիսի բաղադրատոմս է կուղարկում, որ դա պատրաստված չլինի ալիքում, էդ էլ ասեցի, իրոք շատ պարզ, հեշտ, հասարակ ու շատ համեղ է, ինչ է անհրաժեշտ, մացարելայի գնդիկները, այս պանիրը, իմիջալուց մի բան էլ ասեմ, երեխուն է նորոխանութ ուղարկեցի, մացարելայի գնդիկներ բերի, մեծ գունդ էր բերել, ինչ արեցի, իհարկե մեկ այլ բանի համար է ուզել, այն գնդիկի այս գթալը կա, այդ ձևով կարող եք թեկուզ մացարելայի գնդիկներ դարձնել, ուղղակի գաղափարեր ասեցի կիսվել, այդ այդպես, մացարելայի գնդիկները պետք չերի լոլիկ ու ձիթապտուղ հատիկները կորիզը հանած, աղցանի թանձրուկը սովորական պեստոն է, պեստո պատրաստելը իհարկե ալիքում կա, պեստոյով մակարոնով աղցան ունենք, հիմա մի փոքր չափաբաժին պեստո կպատրաստեմ, աղցանն էլ եմ մի փոքր պատրաստելու, այս մի հատը ուտելու եմ, այդ էր, հիմա պեստոն կպատրաստեմ ու տոն օրերին էլ ինչքան հեշտ մի բան է, այս ամեն ինչը կողքի վրա կարող եք միշտ ունենալ, պեստոն սառնարանում մեծ չափաբաժնով պատրաստեք, էլի ունեցեք, հյուրերի գալուց առաջ սիրուն ամանի մեջ դրեք, պեստոն վրան շաղ տվեք, պատրաստեք, էդ էլ եմ նկատի ունեցել, որ ուզում եմ այս տարի մեր տնային տնտեսուհիները հեշտ ու հանգիստ ու համեղ ձևով սեղանը պատրաստեն տոնական, սա է դրանցից մեկը կլինի, ինչ եմ անելու, պեստոյի համար սխտոր ենք վերցնում, պեստոն միշտ աչքաչափով եմ պատրաստում, ասենք երկու պճեղ սխտորը կվերցնեմ, երկու ամբողջ կիտրոն կվերցնեմ, համ կեղևն եմ քերում, համ հյութն եմ ճզմում, ռուկոլա, կանաչին է, համակված եմ դրսում, մի քիչ էլ ռեհան ունեմ կանաչ, շատ համեղ է կանաչ ռեհանով, ռեհան կբերեմ, ականջս հանել սենյակում, Լուսին բան ենք նկարում, ու սառնարանում ինչ կանաչ եղեն ունեք մնացած, համեմ կլինի, մաղադանոս կլինի, սամիթել կլինի, ամեն ինչ կարող եք ահալ ձիթայուղով, լավ ձիթայուղով, այդ ամեն ինչը կաղակ կդարնա պեստո, ու մեկ էլ շատ եմ սիրում ռիկոտա պանիր ավելացնել պեստոյ, շատ համեղ է, բայց կաթնայինը Լիլիթը չի սիրում, չի կարող ուտել ավելի ճիշտ, կարող եք մի քիչ կաթնաշորել ավելացնել, մի քիչ սերուցքային բաղադրությունը տալիս, պեստոն ավելի համեղ է լինում, ձեր ընտրությունն է, հիմա սխտորը, այդ ինչ որ ասել է պեստոյի հետ կապած, կդնեմ այս պուճուրիկ մինի պրոսեսորի մեջ, այս հետ կապ, լավ կպտտեմ, կպտտեմ, լեզուս չի պտտվում արդեն, որվա վերջը, մինչև հեղուկ բաղադրություն կու, թանձր հեղուկ այն, գիտեք պեստոն ինչպես է լինում, կարող եք խիտ բրնացնել, կարող եք ջրիկ բրնացնել, այդ էլ կպատրաստեմ, վրան կլեսնեմ, մի հատ կհամտեսեմ, այդ էր պատմությունը, մի հատ քերեմ կերեմ, կեղևը պարտադիր չէ քերել, շատ լավ համատալի սաղցանին, պեստո են ավելի ճիշտ, Լուսին ջան, ու իսկված Լուսիննա, ակե ինչ է կանը, որ Լուսինը խշխժում ա ձեզ վրա, մաքրելու բան կա, գործաբացվել, ինչ-որ բան արել, Լուսինը հենց ընպես չի գորգորում, ասենք ես մեկը եսպես, արդեն խորացել այս քերիչս ենքանում ոգտագործել, աչկիս ձմեր պապիկից քերիչ էլ պետք ալուզը, ռեհան, ռեհան, մի ուր ռեհան հազիվ գտա, բայց էլի մի փոքրել համտա, էլի էլ բանա, հիմա հյութն էլ ճզմեմ, ընտիր հարևանական կիտրոնին, լավ հյութ հեղար է, լավ թթվաշարին էլ մեր պեստոն, մեծ պրասեսրով եմ նշտանում, մեծ հարիչով եմ անում, այդ դեպքում ունցոր բուսայուղը քիչ-քիչ եսպես ծլծլացնում եմ, այս դեպքում բացելու եմ, ստուգեմ բաղադրությունն ավելացնեմ,
ես եմ որոշել փոքր պատրաստել բաղադրիչը։ Ինչի հերիք այ քո կաբլուկներով ես կողմեն կողմ գնաս։ Անցել հենց սկսում ենք նկարանել։ Ես հասկանում եմ որ ինչ որ գործ ենք, ամ երեխեքի պես է, հասկանում եմ որ չենք կարող նկատողություն շատ անել, վերակենում սկսում եմ պտտվել։ Դուրը բաց արա, թող դուրս է ուզում գնա։ Արքա, դուրը բաց արա, դուրս է գնում Էնջին։ Հյութը արեցին։ Էսպես։ Ձերքից կտրտած մասերը։ Ձեր բակի թթվացրեցի։ Ու մի քիչ հիմա բուսայյուղ կդնեմ։ Մի փոքր ավան դնելու։ Ինչ։ Կնեի պրես։ Հա, հա, արի որ պրես անես։ Երևի 1 քառորդ բաժակ, 1/3 բաժակ բուսայյուղ է պետք։ Բաղադրատոմս չեմ գրելու։ Ասում էին բաղադրիչները գոնե գրի։ Այս ընթացքում արագ նոթեր արեք, ոնց որ գրեք ձեզ մոտ։ Այս օրերին չեմ հասցնում ոչ մի բան գրել։ Հիմա մի քիչ սրանից կդնեմ, սխտորը արդեն դրել էի։ Երկիչս եկավ, սեղմիչս եկավ։ Ընթացքում պտտելու եմ ու բաղադրությունը ստուգեմ։ Պատրաստվում։ Ոսե պղպղն եմ նորակի, իսա կբերեմ։ Սեղմի։ Այո։ Ոն ուզում ես սեղմի, մեկա։ Թող, թող, ես կանամ, դու նեղություն ես քաշում։ Ես երեխին էլ անընդհատ նեղություն ա քաշում, գալիս հասնում ա։ Քերիչը սուրա։ Մի րոպե, համբերի։ Սպասի, սպասի, սպասի։ Սպասի, հա։ Ամեն ինչ ուզում ա ինքը անի։ Մի հատ հիմա համը նայեմ ռիկոտայով կամ մի քիչ կաթնաշորով, այնքան համով ա ստացվում։ Հիմա մի փոքր աղ կանեմ։ Ես յուղը կանեմ։ Նկատի ունեցեք, որ ձիթապտուղն ու պանիրը մի քիչ աղիություն ունեն, պեստոն շատ աղի։ Չի, չի, հիկա, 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 շատ աղի պետք չէր, բայց մեր աղի ա ստացվելու։ Թարան պղպեղել չէի կարող աղա, սա եմ դնելու։ Բայո մեկ ինգը։ Մի քիչ հիմա բուսայող կդնեմ։ Պեստո։ Բայո մեկ ինգը։ Պեստո, պեստո։ Ու կեդրովի արեխն էլ շատ լավ լինում։ Կոնը, ասել եք է, ասել եք, բայց հուշ չի մնացել ժողովուրդ։ Մի րոպե, մի րոպե։ Ես ամի հատ էլ պտտեմ, որ այը պատրաստեմ։ Սեղմի։ Պեստոն, ասենք, թթվայնությունը կամ յուղայնությունը ըստ նախասիրության կարող եք բռնացնել։ Ինձ մոտ մոտավորապես 100-120 գրամ կանաչիներ, 1 քառորդ բաժակ բուսայուղ, 2 կիտրոններ հյութով եւ 2 ճաշի գթալից ավել հյութեր։ Հա, թափեց մաման, ոչինչ։ Համնայեմ։ Ոչինչ, ճողի ա։ Աղի ա, մի քիչ կանաչի ավելացնեմ։ Կլինետ։ Քիչ է եկար աղի դարձրեցիր, հիմա էլ ասում ես մաքրի։ Մաման վրան թափեց, այսօր մեր օրը չէ։ Մի րոպե, մի քիչ կանաչին ավելացնեմ, բուսայուղս ավելացնեմ, շատ աղի ա։ Ո՞ր էիք նայում, որ երեխեն այդքան աղեր լցնում։ Բայց լցնեմ, բուսայուղը նանիք։ Չի մնամ, այս այնքան համեղ թանձրուկ ա, որ հենց այնպես լոլիկի վրա էլ լցնեք, ուտեք, արդեն համեղ ա։ Բերնապել կիտրոն բերեմ, էլի։ Սպասի, չէ, համբերի, նենց օրը չես գցել, որ տենց պրծնենք հեշտ ու հանգիստ։ Ուտել նարս։ Այո։ Սկույզ։ Այո, սկույզ։ Can I do it? Of course. Սեղմի։ Սեղմի, սեղմի։ Ելի ունեք ու բորա։ Շատ լավ, հա։ Ափսոս շվերցեցի։ Դաջան, վերջ։ Օգնականի ստացած անանուխն էլ շատ համեղ։ Անանուխն էլ շատ համեղ, ասում եմ։ What? Պտտեմ, տեսնեմ համը տեղ է եկավ։ Սեղմի։ Այո։ Ես կբաց
Արդեն թող, արդեն ու քո գործը վերջացրեցի։ Նա։ Հիմա ինչ եմ անելու։ Սալատը, սալատ ենք անում։ Նախուտ ես։ Իտալական նախուտ ես։ Մի փոքր կպատրաստեմ, ինչ որ ուտելու եք, գաղափարը արդեն պարզ էր, չէ՞, հետաքրքիր էլ էր։ Գունային գամաներն էլ էին տեղում, հերիքա, հերիքա։ Շատ լավ է։ Նա հենց վրան կանեմ։ Ուղղակի շնամուն չմնա։ Հա, հա, թող ես կանեմ, նեղություն ես քաշում էլի։ Այդ համը կնայեմ, ու աս համի կվորոշեմ։ Թող, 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 արդեն պրծան, վերջ, գործը վերջացավ։ Այդ համը պատկերացնում եք, չէ, ինձ թվում է կողքից էլ արդեն թարմ ռեհանի այդ ճյուղեր կարող եք դնել, թե կուզ մաղադանոսի ճյուղերով, այսպես էլ արդեն գեղեցիկ է։ Հիմա ինչ եմ անելու, պատառաքաղս վերցնելու եմ, համտեսելու եմ, դուք էլ պատրաստեք, որ միասին ենք ընտրելու հաղթողին, հիմա ինչ եմ անում, ուզում եմ միասին, սա շատ գեղեցիկ է լինում, մի հատ բան ցույց տամ, էլի տոնն այս այնա, մաղթես։ Այսինք սիրուն խորովածի պես, որ շարեք, իրար հետ չափերը, որ հավասար լինեն, ավելի գեղեցիկ է լինում։ Որ ուզում ես, դա չէ պանիր պետք է դնենք վերջինը։ Չէ, ուզում այն քսրանի, օքեյ։ Ու սիրուն ամանի մեջ կշարեք, ասենք։ Մի հատ էլ անեմ, ու պեստոն էսպես սիրուն վրայով շաղ դպանք։ Հիսապեսնեմ նուշ ունեմ, մի քիչ էլ նուշ կանեմ վրան։ Ուղղակի տոնական սեղանի համար է, դրա համար մտածում եմ մի քանի գաղափարներ տան, որ մատուցելու ձևն էլ գեղեցիկ լինի, էլի։ Can I do it? Այո, դիր։ Մոպրես, մոպրեսի մոգնական։ Կդեղին, դեղին։ Արկա, գնդակը տեր գուրոպ է սպասի տղես, արի սեղա։ Մամա։ Արի ես անիք։ Ես կանեմ ես մեկը, սպասի տղես։ Չես տենց վիզը ծրել նստել։ Մեկն էլ կմտացի խելոք, խելոք, սիրուն սենց պեստոն արդեն ոնց կծոր կտա, այդպես էլ կծորեցնեք։ Ասենք։ Չէ, չեմ ուզում, թող, ու արդեն մի հատ տարակը վերցնեք, ավելացած պեստոն սիրուն մեջը կդնեք։ Այս էր պատմությունը, ժողովուրդ ջան, հիմա մենք մեր քեֆը կանենք, ես ու Լիլիթը, այս մարդուկին էլ կդնեմ իրա տեղը, թող իր քեֆն անի, հա ջաննը։ Մամա, զատ։ Գեր, պանիրա, գեր։ Գա։ Չես ուտում, գեր։ Սա էր իտալական նախուտեստը, պեստոյով, մացարելայով, չերի լոլիկով և բուսը ձիթա պտխով։ Արմին է Ավետիսյան ջան, կեզ էլ շատ շնորակալ եմ։ Ես համը ու հեշտ բաղադրատոմսի համար, շարունակեք ձեր բաղադրատոմսեր նողարկել ջանը։ Կոնտակտ է թեղին է դարկամ, համ էլ հեշտ հետաքրքիր բաղադրատոմ սերեք ուղարկում, տեսնենք ինչ ենք անում, ամսվա վերջում, օրը չեն որոշել, մտացում եմ 28-29-ի կողմերը, կվորոշենք մինչև տարին պակելը մրցույթնել Համ է շատ ոք ենրոտը ձևա աղթյանին, ես էլ եսպես շատ համեղա, ընտիրա, ու գեղեցիկա, վերջ, կտեսնվենք, համուվա,